Ամուսնարի ոսկու հանքի աշխատակիցները այսուհետ կկրեն հայրենական արտադրության արտահագուստ նախորին հանքը շահագործող Լիդիան Արմենիա ընկերության գլխավոր տնօրենը մասնակցել է Վայոց ձորի մարզի Գնդեվազ գյուղում կարի արհեստանոցի բացմանը, որն ի դեպ հանքի սեփականությունը չէ, բայց Ամուսնարի հանքի աշխատանքի արդյունք։ Լիդիան Արմենյանում համոզված են, հանքում աշխատող յուրաքանչյուր աշխատատեղ այս օրինակով կարող է համայնքներում կանխել շուրջ 5 հայ արտագաղթ։ Արսեն Դումանյանն է համոզվել դրանում։ Հանքափորի արտահագուստը Արմինեի կարի սեղանից մի քանի օրից կհայտնվի Ամուսնարի հանքի բանվորների պահարաններում։ Տաբատ, պիջակ, գլխարկ, արտահագուստի հերթական 170 օրինակի պատվիրատուն հանքը շահագործող Լիդիան Արմենիա ընկերությունն է։ Շաբաթվա 7 օրը աշխատում ենք, անգամ մենք ենք խնդրում մեր տնօրենից, որ մեկ օր հանգստի օր տա, շատ են պատվերները լինում։ Բոլոր հարմարություններով հագեցած կարի արհեստանոց, 9 ժամանակակից կարի մեքենա, Վայոց ձորի մարզում գտնվող հանքի ազդագիր Գնդեվազ գյուղում իր բիզնեսի պայմանները Լիդիան Արմենիա ընկերության գլխավոր տնօրենին ներկայացնելիս, Վահան Մկրտչյանը հիշում է նաև նախապատմությունը. 2011-ին 2 կարի մեքենա ուներ, երբ հանքից ընդունեց առաջին պատվերը։ Լիդիան Արմենյան է պատճառ եղել, որ այդ ամեն ինչին ես հասել եմ, որովհետև իրենցից են, իրենց պատվերներից, արդեն իրենց քանակից, պատվերների քանակից կարողացել եմ ստեղծել մնացած տեսակի կտորները։ 5 տարի անց արհեստանոցի նմուշների պահարանը զարդարում է արտահագուստը տարվա 4 եղանակների համար։ Հարմարավետությունը Հայ Կալոյանն է գնահատում։ Մենք ուզում ենք այս միջոցով ապահովենք զարգացում շրջակայքներին եւ կանխենք արտագաղթը։ Յուրաքանչյուր աշխատատեղ հանքում կարի արհեստանոցի օրինակով 4-ից 5 անուղակի աշխատատեղ կստեղծի համայնքում, համոզված են Լիդիան Արմենիայում։ Հերթական օրինակը Գնդեվազից Տիկին Հերիքնազի Մեղվաբուծարանն է։ Լիդիան Արմենիայի օժանդակությամբ 2016-ին ավելացրել է փետակների քանակն ու առաջին տարում մոտ 5 միլիոն դրամ եկամուտ ստացել։ Անցա շատ լավ դասընթացներ, դրա համար շատ շնորհակալ եմ Լիդիան Արմենիա ընկերության կողմից ընտրված դասախոսներից։ Մեզ դրամաշնոր հատկացրեցին, այս տարի ստացել ենք տոննա 200 կիլոգրամ մեղր։ Միտված է նրան, որ կայուն զարգացմանը մենք նպաստենք եւ մեկ անգամ եւս այդ ուղերձը կարողանանք հաստատել, որ հանքը, հանքարդյունաբերությունը համատեղելի է գյուղատնտեսության, անասնապահության եւ այս տարածքում զարգացման հետ։ Գյուղատնտեսություն, գյուղական туриզմ, ծառայություններ, հացաբուլկեղենի արտադրություն, այս ուղղություններով Ամուսնարի հանքը շահագործող Լիդիան Արմենիան պատրաստվում է 24 փոքր բիզնեսի նպաստել, 14-ը Գնդեվազ, իսկ 10-ը Գորայք գյուղերում։ Ծրագրի ընդհանուր բյուջեն 37 1000 դոլար է կազմում։ Շատ են լինելու, մենք այս տարի ֆինանսավորել ենք 3-4 նման ծրագրեր, փորձ է, սա առաջի փորձն է, հետագայում կշատանան այդ ծրագրերը։ Լիդիան Արմենիայում հավատում են, սկսնակները կզարգանան Վահանի կարի արհեստանոցի օրինակով, նա արդեն դուրս է եկել հանքի ու համայնքի սահմաններից ու ջերմուկի հանգստյան տների ու բնակիչների համար պատվերներ է կատարում։ Արսեն Դումանյան, Դավիթ Մաչկալյան, Լրաբեր, Վայոց ձոր։